Բարի երեկո, ժողովուրդ ջան։ Ես ուղիղ եթերով նոր վերջացրեցի այս մեր շախմատ տորտի թխվածքը, համեցեք ուղիղ եթերը ու կարող եք դիտել ամբողջը։ Հիմա ձեր հետ այստեղ կհավաքենք։ Տակը կդրտել եմ ես, սրդիկներ եմ կդրտել այս ձևի։ Այս ձևի սրդիկները կդրտած մեջտեղից ես կիսել եմ։ Եթե դուք կլոր տորտ կուզեք, շախմատ տորտ կպատրաստենք։ Եթե կլոր տորտ կցանկանաք, ուրեմն այդ վաղ չեք կտրեք կլոր, մեկ սիպտակ, մեկ կարշնավի կենեք։ Իսկ հիմի մեջը ես ցանել եմ, ջեմ եմ դրել, ձմերուկի մուրաբա եմ դրել, հիմա մեկ քիչ կծածկեմ, թողեցի որ դուք տեսնեք, գիտեք, սիպտակ շերն է։ Ձմերուկի մուրաբից մեկ քիչ եմ կլցենք մեր տորտի վրա, իմս ձմերուկի մուրաբից մեջը ամեն քունջութ, կդավաթ, ամեն ինչ կա, լավ պնդեցրած ինչ որ մեղր եղնի։ Շատ հավեսին ձմերուկի մուրաբա էլ եղել, սորից քանի օր առաջ եմ սարքել, կարող եք մտնիկ, տեսնեք իմ կայքս։ Սպես լավ կսխմեք, հիմի վրեն կքսենք մեր ջեմը, կլուբնիկի ջեմը իմս։ Իսկ եթե տորտ կցանկանաք, կարող եք կրեմ պատրաստել, եփովի կրեմ, կամ սերուցքային, կամ կարագ ու քաղցր կաթ, ով ինչ կցանկանա։ Դե ես որ քիչ եմ սարքել, թախվածք ընձի հերիք է, մեր գուրվա որ թազա գործեղն է ընձի։ Սպես կքսեք։ Մի սիպտակ շերդը կտնենք։ Վրեն ես սպես ձմերուկի կդրտածներս կդնեմ։ Հերիք է։ Ստեղ փշրունկի հետ իրա խմորը աղացել ենք, հիմի կարշնվին է աղամ ձեր հետ։ Փշրունկի մեջ ես լսել եմ անգյուզ ու չարաս տարբեր։ Սպես սիրուն հավեսին կցանեք։ Всё, մստակ կդնենք սիպտակ շերդը, սիպտակ շերդին արդեն էլի քիչ եմ ձմերուկի սոգից կլցեմ։ Տեսին, ահա արդեն։ Ուրեմն սպես ժողովուրդ ջան, արդեն վերջի շերդը մնաց, հավաքեցինք մենք։ Արդեն վերջի շերդն է մնում, սպես վերջի շերդին կլցեք էլի, քիչ եմ ձմերուկին սիրոպը կլցեմ, սոգը կլցենք, սպես լավ, էլի կտարածեք սպես իրա վրա։ Իրան